Օրերս դերասանուհի Անահիտ Մանուկյանն իր ինստագրամի էջում կիսվել է ամանորյա տրամադրությամբ։ Իսկ ամանորին նախապատրաստվելու ամենակարևոր քայլը տոնածառը զարդարելն է։ Նրա խոսքով դա եղել է երբևէ իր զարդարած ամենամեծ տոնածառը։ Առաջարկում ենք դիտել հոլովակն ու վայելել Անահիտի անկեղծ էմոցիաներն առանց մեկնաբանության։ Ողջույն, վերջապես մեր տոնածառը զարդարված է։ Սա իմ կյանքի ամենամեծ տոնածառն է, որ ես զարդարել եմ։ Ուղղակի ես բարձրահասակ եմ, իրավույթ այդքան չի երևում, բայց հիմա ցույց կտամ։ Այ հիմա իսկապես մեր տանն ու իմ կյանքում ամանորյա տրամադրությունն է ու թող շատ մեծ չհնչի, աչքով չտակ, բայց ես երբեք նվերների պակաս չեմ ունենում ու դրա համար շատ շնորհակալ եմ իմ հարազատներին։ Նշենք նաև, որ Հայկ Հովհաննիսյանն ու Անահիտ Մանուկյանը հյուրընկալվել էին «Առավոտ լուսո» հաղորդաշարին։ Star News-ն արդեն շտապել էր տեղեկացնել, որ Հայկն Անահիտին բեմում ամուսնության առաջարկություն էր արել։ Շատերին է հետաքրքիր, թե իրենք ինչպես են ծանոթացել։ Star News-ը հետևեց զրույցին, որի ընթացքում նրանք խոսեցին այս մասին։ Հայկն անկեղծորեն պատմեց. «Ծանոթացել ենք ֆիլմի նկարահանման ժամանակ, դե ծանոթ ենք եղել։ Ես իմացել եմ, որ կա Անահիտ Մանուկյան անուն-ազգանունով դերասանուհի, ինքն իմացել ա ինձ։ Ծանոթացել ենք ֆիլմի նկարահանման ժամանակ, բայց իրարամերժ բան կասեմ։ Ծանոթ եղել ենք մանուկ հասակից, բայց չենք հիշել իրար։ Եղել ենք նույն գյուղի, նույն շենքի հարևաններ, իրար դռան հարևաններ։ Մեր ընտանիքներն իմացել են իրար, բայց ծանոթություն որպես այդպիսին ֆիլմի նկարահանման ժամանակ է եղել։ Թիթեռնիկներով ծանոթություն չի եղել, մենք չենք սիրել իրար, թե ես, թե Անահիտը։ Մեր մոտ չկար սեր առաջին հայացքից ու նմանատիպ բաներ։ Անահիտը ևս փաստեց։ Չէինք ուզում, որ դա հանկարծ երևար, բայց այո, մեծ հակակրանք կար։ Երկուսիս մոտ էլ, չգիտես ինչու։ Հայկը շարունակելով միտքը նշեց, որ մի քանի օր միասին նկարահանվել են։ Նկարահանվելուց մի քանի օր անց նոր զգացմունք է ունեցել։ Ինձ մոտ սիրահարված տղայի թիթեռնիկներն եկան ու նկարահանման խումբը որոշեց, որ պետք է արձակուրդ վերցնի։ Շատ սխալ ժամանակ, շատ սխալ արձակուրդ։ Ինձ հանդիպման պատրվակներ էին պետք և ես փնտրում էի ու գտնում։ Այժմ առաջարկում ենք դիտել ամուսնության առաջարկություն անելու բացառիկ կադրերը։ Երկու հարց ունեմ, քեզ ներկայացնը դրուտ եկա, շատ, հասկացա, ևս մեկ հարց, կամ ուսանած եմ։ Նշենք, որ Անահիտ Մանուկյանը եղել էր Life Room հաղորդման հյուրը, որտեղ խոսել էր մի շարք թեմաներից։ Մանկության բարդ շրջանի, ծնողների հետ հարաբերությունների, մեծ սիրո, Արսեն Լևոնյանից բաժանվելու, խաղընկերոջ Հակոբ Տեր-Վարդանյանի հետ ունեցած սիրավեպի լուրերի մասին։ Ծնողներս երբեք գոհ չեն եղել ինձանից։ Իմ ծնողներն աշխարհի ամենալավ ծնողներն են, բայց երբեք գոհ չեն եղել ինձանից։ Օրինակ, ես երբ մի լավ գնահատական էի ստանում, մայրս երբեք չէր ասում ապրես։ Ասում էր, բա մյուսից ինչի չես ստացել։
Այն ժամանակ գոբելենի դասերի էի մասնակցում և երբ ցույց էի տալիս աշխատանքներս, ասում էր՝ հա, լավն է։ Բայց մյուս անգամ մի քիչ այսպես աշխատիր, այնպես արա։ Միշտ պահանջում էր ինձանից։ Ու մի օր, երբ արդեն մեծ էի, հարցրեցի՝ ինչու ես այդպես արել։ Ասաց, որովհետև ուզում էի տեսնել այս աղջկան։ Եթե այդպես չանեի, դու չէիր ձգտի։ Երևի ճիշտ է, երևի ինքս չէի տեսնում իմ այդ տեսակը։ Իմ ճանապարհը, իմ ինքնուրույն և ուժեղ կողմերը։ Միշտ սպասում էի, երբ են մաման ու պապան տուն գալու։ Ընտանիքով շատ դժվար շրջաններ ենք ունեցել, երբ փոքր էի։ Ծնողներս առավոտից մինչև ուշ գիշեր անընդհատ աշխատում էին։ Նրանք երբեք իմ և կրտսեր եղբորս կողքին չեն եղել։ Միշտ սպասում էի, երբ են մաման ու պապան գործից տուն գալու։ Բայց երբ նրանք արդեն գալիս էին, մենք քնած էինք լինում։ Մենք ոչ տեսնում էինք նրանց աշխատանքի գնալը, ոչ գալը։ Ու այդպես եղբորս պահելու, տան հոգսերը հոգալու խնդիրները միշտ ինձ վրա են եղել, փոքր տարիքից։ 6 տարեկանից և ես ստիպված եմ եղել ինքնուրույն լինել։ Ինքս ինձ պաշտպանել, ուժեղ լինելու համախտանիշն ինձ ամբողջ կյանքի ընթացքում ուղեկցել է։ Բայց լինում է այնքան ես հոգնում ուժեղ լինելուց, որ սպասում ես այն երանելի պահին, թուլությունդ ինչ-որ մեկի մոտ գտնելու։ Եվ գտնում ես ու սխալվում, դա մեծ ցավ է։ Բայց դրա ստոպը ես գիտեմ, ես արդեն անցել եմ դրա միջով։ Իմ միակ իրական սերն է եղել։ Հասկացա, ընկալեցի, որ եթե մի բան լինում է մեր հետ, նույնիսկ կորուստները, պատահական չեն լինում։ Սիրել եմ ինքնամոռաց, սիրել եմ ինքս ինձ մի կողմ դնելով, ու դա եղել է փոխադարձ։ Բայց չափն անցնել էլ պետք չի, ինչն արել ենք երկուսս էլ։ Որի հետևանքով զգացմունքը վերածվում է հիվանդագին սիրո։ Միտքդ, հոգիդ, ներաշխարհդ սկսում են հիվանդանալ և դու կործանվում ես։ Այ այդտեղ ստոպը ճանաչել է պետք։ Իմ միակ իրական սերն է եղել, ոչ թե սիրահարվածություն, ոչ թե զգացողություն, այլ հենց սեր։ Արսեն Լևոնյանի հետ հարաբերությունների և բաժանվելու մասին։ Ես ուղղակի կասեմ, որ Արսենն իմ կյանքի մեծագույն ուսուցիչն է եղել։ Այսքանը, շատ լավ ու մարդկային հարաբերությունների մեջ ենք հիմա, որովհետև երկուսս էլ հասուն մարդիկ ենք։ Խաղընկերոջ Հակոբ Տեր-Վարդանյանի հետ սիրավեպ ունենալու մասին։ Ես և Հակոբը շատ լավ ընկերներ ենք, անկեղծ։ Մեր մեջ շատ մեծ հարգանք կա, սեր կա, շատ մեծ մարդկային կապ կա։ Բայց ասել սիրավեպ, հասկանում եմ մարդկանց։ Որովհետև մեր զույգն իրոք ստացվել է և դա ստիպում է մարդկանց, դիտողին, էկրանին տեսածը տեղափոխել իրական կյանք։ Ամեն դեպքում շատ ուրախ եմ, այնքան դրական արձագանք կա։